Ավանդական ժողովրդական երգնու պարը Կումայրի արգելոց պատմական միջուկի հենց կենտրոնում մազդարարեց քաղաքի օր միջոցառումների մեկնարկը, բայց եւ ամեն օր Աբովյան ճամփողոցը տոնական Երուսաղեմի մեջ է։ Ու փառատոնի ծանցումը Գյումրիի օր միջոցառմանը հազարավոր հյուրերի պահեց քեֆ ուրախության միջավայրում։ Հայրաքաղաքում բոլորը շփտում էին, ծանոթ անծանոթ ողջունում էին միմյանց ու շնորհավորում ամեն ժամանակի քաղաքի տոնը։ Ես էլ իմ քաղաքը եղել է Լեննագան, եւ հիմա Գյումրի է կոչվում Լեննագանը։ Ես ոչ երկրաշարժին եմ թողել եւ մնում եմ եւ համադարիմ իմ քաղաքի նվիրյալ քաղաքացին եմ։ Եվ իմ քաղաքին ցանկանում եմ, եթե առավոտյան մարդը տանից դուրս է գալիս, թող բոլորի դեպքի ժպիտ լինի։ Մեկը մեկով տեսնելով ժպիտը ուրախանա, յուրաքանչյուր 3 րոպե իսերդե ծիզաղը հավասար 1.5 ժամվա ֆիզարիատքի։ Ցանկանում եմ, որ մի շատ զբոսաշրջիկներ կան, այցելեն մեր քաղաքը, աշխարհին հայտնի դառնա ու բոլորը այստեղի համն ու հոտը տեսնելով տարածեն այդ ջերմությունը ամբողջ աշխարհով մեկ։ Ամեն ժամանակի քաղաքը միշտ նոր բան ունի ներկացնելու իր այցելուին։ Զարգացմանը զուգահեռ իր պատմական դեմքը միշտ պահում է։ Վկայում են երկրագիտական թանգարանի արխիվից դուրս բերված, երբևէ չհրապարակված Գյումրի Ալեքպոլ Լենինական քաղաքի կառուցման լուսանկարները։ Ճարտարապետական յուրատիպ կառույցները, հին թաղերը ամբողջացնում են 7 եկեղեցիների քաղաքի պատկերը։ Իսկ քաղաքի շունչն ու եզակիությունը Գյումրվա վարպետների գործերում է։ Սա ժողովրդ բաժնի 2-րդ մանկապարտեզն է, որ հիմա չկա։ Ես այստեղ մանկապարտեզ եմ հաճախել, հիշողությունովս սարքել եմ։ Սա դեպոն է, մեր Ալեքպոլի դեպոն է, որը որ շատ մեծ պատմական նշանակություն ունի եւ ճարտարապետական շենք է ինքը։ Հենց հիմա ավերկիսա, այսինքն ավերակ վիճակով է, ավերակ վիճակի մեջ է գտնվում։ Ես սարքել եմ ցույց տալու համար, որ ինչքան գեղեցիկ եւ հրաշագործ հրաշալի շինություն ունի մեր քաղաքը։ Գյումրեցու արհեստավոր ձեռքը ինչին դիպավ ծաղկում է, լինի քաշ, մետաղ, փայտ կամ կավ։ Անշունչ առարկաներում անգամ հոգի ու կյանք են դնում, արհեստը արվեստի գործ դարձնում, բայց միշտ ինչ-որ հուշող բան թողնում դրանցում, որ հեռվից նայողը մի անգամից հասկանա, վարպետը գյումրեցի է։ Բարդուկ հոգ է, հողի տակի ես հանել եմ, բայց մշակել եմ, գեղեցիկ բարդեր եմ սարքել, ստացվել է արվեստ։ Ստացվել է արվեստ, նու տարբեր մարդու ֆանտազիա, սա իմ ֆանտազիան է։ Գյումրեցիները խոհանոցը շատ են սիրում կավե ամաններ կիրառել, մենք այդտեղից սկսել ենք այն ճանախի ամաններից։ Հետո արդեն անդրադարձանք դեկորատիվ ամաններին եւ այդպես ինքը դարավ մշակույթի որոշակի հետաքրքիր բաղադրիչներից մեկը։ Ոսկեշությունը եւ դարբնոցը հենց Գյումրիից է, չէ՞, բոլորը առաջ եկե հիմնականում ավելի լավ, ասենք, լավ վարպետների կողմից է կատարվել այդ գործերը եւ այս ոսկե գոտին, որը նայում եք, հենց Գյումրիի գոտիներից է, էլի, ազգային մեր գոտիներից է, որը ցույց եմ տվել հենց գրիչներով այդ մանր օրնամենտալ նկարչությամբ։ Գյումրին զարմացնում է ու հիացնում իր զարդանախշ շինություններով, դիպչում յուրաքանչյուրի սրտին։ Քաղաքի օրվա թևավոր խոսքի պես, իմ սրտի քաղաք Գյումրին իր մեծ սրտի չափով հյուրընկալում է բոլորին։ Նախքան հեռանալ է հյուրերը օրվա հետ կապված ինչ-որ խորհրդանշական իրեն տանում, բայց անպայման նորից գալու մեծ ցանկությամբ։ Գյումրեցու ասած մեջ ճիգյարով, հոգուց փխող, սրտից փխող իմ սրտի քաղաք Գյումրին, որ կա մենք այս պայն տեսնում ենք, թե ինչպեսի լավ միջոցառումներ են, մարդիկ ուրախանում են, հայլում են տարեց տարի, մենք զգում ենք այդ փոփոխությունը, որ մարդկանց մոտ տրամադրությունն է փոխվում։ Մենք էլ մեր հերթին ամեն ինչ անում ենք, որ այդ լավ դրական տրամադրությունը փոխանցենք մեր քաղաքի բնակչությանը, նաև հյուրերին, որ կան այստեղ ուրախանան, իսկաթափվեն ջերմ ընդունելությունից, զարմանան ու գնան պատմեն, թե Գյումրին ինչպիսի քաղաք է։ Գյումրին արհեստավորների եզակի ճարտարապետությամբ քաղաք լինելուց բացի նաև կինոյի քաղաք է։ Հազարավոր հյուրերի ձգքում հետաքրքրում են այն վայրերը, որտեղ նկարահանվել են հայկական կինոյի անգերազանցելի դրվագները։ Մշակույթի այս քաղաքում է առաջին օպերան բեմադրվել։ Անուշ օպերան հնչել է Ալեքպոլի առաջին թատրոնում, հայտնի Գորկայի այգում, որտեղ էլ անտեսելով Անդրևոտ եղանակը, Գյումրիի պետական սիմֆոնիկ նվագախումբը հնչեցրեց քաղաքին նվիրված Սիրուն մեղեդիները։ Շանթ հարուստ ընկերություն, Հորիզոն